Պարոն վարչապետ, ուզում եմ նշեք Հաջիևի եւ Արմեն Գրիգորյանի հետ հանդիպման նախաձեռնությունը Հայաստանին է եղել, թե Բաքվին։ Դուք երեկ ասացիք, որ այդ հանդիպման ընթացքում այդ հանդիպումը նաև միտված է եղել կառավարելու պատերազմի հնարավոր ռիսկերը։ Ինչու էին առաջացել պատերազմի ռիսկեր, որը կառավարելու անհրաժեշտություն էր նաև այդ հանդիպումը, անհրաժեշտության համար էր այդ հանդիպումը։ Ձեր հայտարարություններից երեկվա ազգային ժողովի ըստ էության հասկացվեց, որ այդ հանդիպման օրակարգը եղել է Հայաստանի, նաև Հայաստանի ներքաղաքական իրավիճակը, ընտրությունները և ընտրությունների արդյունքները, նաև, եթե ճիշտ ենք հասկացել, ասեք, եթե ոչ, ուղղեք, որ այդ հանդիպման ընթացքում Հայաստանի դիրքորոշումը եղել է այն, որ այն կես միլիոնից ավելի քաղաքացին, որ ձայն է տվել ընդդիմությանը, իր ընտրությունը կատարել է ընտրակաշառքով և դա ամենևին ձեր ասած այդ Ղարաբաղյան շարժումը շարունակելու շրջանակում չի եղել։ Արդյոք նման բացատրություն է ներկայացվել Բաքվի կողմին, եթե այո, դուք ինչպես եք վերաբերվում դրան, այսինքն նորմալ է, երբ Հայաստանը իր ներքաղաքական կյանքը քննարկում է Բաքվի հետ, սա արդյոք նվաստացուցիչ չեք համարում պետականության տեսանկյունից։ Նախ ես եմ Արմեն Գրիգորյանին հանձնարարել, որպեսզի Ադրբեջանի իր գործընկերոջ հետ քննարկի կա արդյոք հետաքրքրություն, այսինքն շոշափման հանդիպման անհրաժեշտություն կա, թե ոչ։ Երկրորդը, մենք եւ Ադրբեջանի փորձագիտական եւ Հայաստանի փորձագիտական շրջանակներում մենք տեսնում էինք որոշակի միտումներ, որոնք կարող են սրել իրավիճակը, եւ մենք, ինչպես եւ պարտավոր ենք, զբաղված ենք իրադրության կառավարման։ Մենք ոչ մեկին ոչ մի բացատրություն չենք տվել։ Մյուս կողմից դիվանագիտական հիմնական աշխատանքը աշխարհի բոլոր երկրների հետ հենց հիմնականում դրա մասին է։ Կողմերը իրենց դիրքորոշումները իրար համար պարզաբանում են եւ մտահոգությունները իրար համար պարզաբանում են։ Այսինքն, որ ցանկացած X երկու երկրի ներկայացուցիչ, որ հանդիպում են, ինչ են անում։ Իրար առաջ հարցեր են բարձրացնում, դիրքորոշումները պարզաբանում են, որպեսզի այդ դիրքորոշումները երրորդ կողմերի կամ մամուլի կամ այլ միջոցների միջոցով չստացվեն։ Այսինքն դա այն ինչ որ դուք անվանում եք նվաստացուցիչ, ոչ մեկը ոչ մի բանի բացատրություն չի տալիս, բայց բոլոր առանց բացառության բոլոր բանակցությունները, աշխարհի բոլոր երկրների բանակցությունները բոլոր երկրների հետ հենց դրա մասին են։ Միմյանց դիրքորոշումները, ռազմավարությունները, պլանները եւ միմյանց մտահոգող հարցերը բարձրացվում են։ Ինչու միայն այդ հարցերը, այդ թվում անազատության մեջ գտնվող անձանց հետ կապված հարցեր են բարձրացվել, այդ թվում սահմանային իրադրության կառավարման հետ կապված հարցեր են բարձրացվել, տասնյակ հարցեր։ Այսինքն այն ինչ որ մենք բոլոր հարևանների հետ քննարկում ենք առանց բացառության։ Այսինքն տարբեր հարևանների հետ տարբեր ֆորմատներ կան քննարկելու։ Հիմա ընտրությունների գիշերը ես հեռախոսազրույց եմ ունեցել Վրաստանի վարչապետի հետ եւ քննարկել ենք ամենատարբեր հարցեր՝ տնտեսական, քաղաքական եւ այլն եւ այդպես շարունակ։ Այսինքն այդ է դիվանագիտությունը, որ դու հաղորդակցվում ես մարդկանց հետ։ Դիվանագիտության բացակայությունը հաղորդակցության բացակայություն։ Մենք մեր ներքաղաքական կյանքը որևէ մեկի հետ չենք քննարկում, բայց մյուս կողմից մենք ամբողջ աշխարհում հետ, այդ թվում ընտրությունների քաղաքական հետևությունները եւ ընտրություններին հետևող ռազմավարությունները բոլոր մեր միջազգային գործընկերների հետ առանց բացառության կիսում։ Եվ դա նորմալ պրակտիկա է, շատ նորմալ պրակտիկա է։ Այսինքն, երբ որ դուք ասում եք, դա նվաստացուցիչ չի, դա ես հիմա որ թարգմանում եմ, կարող հնչի այսպես, իսկ պետությունը լինելու նվաստացուցիչ է, թե չէ, որովհետև բոլոր պետությունները զբաղվում են դրանով, առանց բացառության բոլոր պետությունները զբաղվում են հաղորդակցությամբ իրենց հարևանների եւ միջազգային գործընկերների հետ։ Այդ որ այդ թեմաները քննարկում են աշխարհի մյուս հատվածների հետ եւ միշտ քննարկում են, դա նվաստացուցիչ չի։ Երբ որ Ադրբեջանը մեզ հետ, մենք Ադրբեջանի հետ, դա նվաստացուցիչ չի։ Պատերազմի ռիսկի, որ կարող է լինել եւ կարող է լինել այն, որ կարող է լարել, հասկանում կարող է իրավիճակը, որովհետեւ 300 000 ադրբեջանցի Մենք ենք այդ թեման բերել քաղաքական, մենք չենք բերել։ Նրանք, ովքեր բերել են, եւ այդ նպատակով մեր տարածաշրջանային իրավիճակը նորեն, որովհետեւ նրանք մարիոնետ են։ Մարիոնետ են նրանց ձեռքերում, ովքեր ուզում են տարածաշրջանային վիճակը լարել։ Եվ մենք պիտի աշխատենք, որ չլարվի։ Եվ մենք աշխատել ենք, որ չլարվի եւ չի լարվել տարածաշրջանային իրավիճակը։ Հաջորդ հարցը։ Ինչպես նախորդ, չեմ ասացի, որ պատրաստ չի Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Financial Times-ը երեկ հայտնել է, որ Եվրամիությունը արտակարգ օգնություն է պատրաստում Հայաստանի համար Ռուսաստանի Դաշնության ներմուծման սահմանափակումները փոխհատուցելու համար։ Ո՞ր ժամկետների մասին է խոսքը և ինչ ապրանքների է վերաբերում։ Այսօր պրոցեսը գնում է, բայց չեմ ուզի, որ այդ թեմայի շուրջ լրացուցիչ լարվածություն առաջացնի, որովհետև դա չի շարունակվում։ Մենք հիմա հենց ասում ենք, փակել ենք մեր մտքում Ռուսաստանի շուկան, հիմա գնացել ենք ուրիշ հակառակը։ Սա մեզ համար լավ հնարավորություն է, որ դիվերսիֆիկացիա մեր քաղաքականությունը իրականացնենք։ Եվ իհարկե շնորհակալ եմ Եվրոպական Միության մեր գործընկերներին այդքան արագ արձագանքելու համար, այդ թվում ֆինանսական աջակցության և այլ գործիքներ, որոնք մեր, որոնցով մեր բյուջետային հնարավորությունները կմեծանան, որպեսզի մենք ավելի հասցեական և ավելի ծավալական ցուցաբերենք մեր տնտեսվարողներին, նրանք, ովքեր օբյեկտիվորեն կարծում են, որ պետք է աջակցեն։ Ես բառացիորեն այսօրվա մասին է, որովհետև ամեն օր աշխատանք է տեղի ունենում և ամեն օր իրադարձություններ են տեղի ունենում։ Այսօր, եթե հետևել եք կառավարության նիստին, էկոնոմիկայի նախարարը նշեց արդեն այն նոր ուղղությունները, որոնցով մենք արտահանումներ իրականացնում ենք, արդեն երկրների թիվը տասնյակից անցնում է։ Ընդ որում նրանց մեծ մասը նախկինում զրո արտահանում ենք ունեցել։ Զրո արտահանում, պատկերացնում եք, հիմա մենք արդեն ունենք խմբաքանակներ և ոչ միայն ունենք խմբաքանակներ, մենք արդեն ունենք պայմանագրեր։ Պայմանագրեր մեծ և երկարաժամկետ խմբաքանակների համար։ Ես ամենևին չէի չափազանցնում, երբ որ կառավարության նախորդ նիստում ասում էի, որ մեր մեծ ծավալը լինելու է պայմանագրերը, մեր մեծ խնդիրը լինելու է պայմանագրերը ապահովելը, որպեսզի ապրանքները մենք կարողանանք պայմանագրերին համապատասխան մատակարարել, որովհետև այն շուկաները, որոնք բացվել են հիմա, իրենց ակնկալիքը և պահանջարկը շատ ավելի մեծ է, քան մենք նախորդ շրջանում կարողացել ենք ընդհանրապես մատակարարումներ անել։ Եվ մենք պետք է մեր տնտեսվարողներին աջակցենք, որպեսզի նրանք իրենց արտադրանքի ծավալները մեծացնեն, որպեսզի երկարաժամկետ կարողանան ոչ միայն կարճաժամկետ խնդիր լուծել, այլ երկարաժամկետում իրենց ներկայությունը ապահովել այդ շուկաներում։ Ինչը։ Ուրեմն ես ձեզ մի բան ասեմ, ես ձեզ մի բան ասեմ, որովհետև այդ քննա հիմա ուրեմն ես ձեզ ուզում եմ ասել հետևյալը, որ բոլոր տնտեսվար չկա այդպիսի տնտեսվարող, որը, ասենք, ենթադրենք, ոչ մի հատիկ ծիրան նախորդող շրջանում չի փչանում, չկա այդպիսի բան։ Վարդ էլ ա փչանում, ծիրան էլ ա փչանում, դեղձ էլ ա փչանում, դա արտադրական պրոցեսի անբաժանելի մաս է։ Հիմա ուրիշ բան, որ որտեղ տեսնում ենք մի հատ փչացած ծիրան, դա դառնում է top news։ Այդ ծիրանը տոննաներով նախկինում էլ ա փչացել։ Ոչ մեկ ուշադրություն չի դարձրել դրա վրա, որովհետև բոլորը հասկացել են, կներեք, հազար ներողություն, ձեր տանը ծիրան չի փչանում, մեր տանը ծիրան չի։ Հարգելի հրապարակ։ Դե, ահա, տենց պրոպորցիոնալ պետքա գնալ 2 կիլոգրամ, 20 կիլոգրամ, 200 կիլոգրամ։ Ես նկատի ունեմ այդ ցիկլերի մեջ միշտ էլ այդ պրոցեսը կա։ Երբեք անթափոն արտադրանք գոյություն չունի։ Եվ տնտեսագետների ով որ մտածի անթափոն արտադրության բանաձևը կստանա բոլոր Նոբելյան մրցանակների Նոբելյան մրցանակ։